անոգենիտալ մաշկախտներ։ Շատ հաճախ արձանագրվում են հենց սեռական օրգանների շրջանում։ Վատագույն դեպքում ինչի կարող են հանգեցնել։ Առնընդամի մաշկը կամ ծարային թլիպը պարզապես հնարավոր չի լինում հետ տանել։ Հիգիենային չհետևելուց է, դա հիգիենային սխալ հետևելուց է։ Պետք չի պրտել, պետք չի տենց շատ լուրջ չոտկով չոտկել, 60-ներ անել երիցուկի թեյով, ցալքի ոչ լոտություն ախտորոշված կինը երբ որ օգտագործել դիխլաֆոս, ինքը նախ ընտրել է օգտագործի դիխլաֆոս, քան գա ձեզ ասի այնտեղս ցավում է բժիշկ։ Մեր ազգի մոտ ցանկացած բան ինչը ծուբիկովա, դա մազա առանց միակի զնակի, պայքար մարտնչող տգիտության դեմ։ Խորհուրդ ենք տալիս լողանալ։ Հարմարավետ ինչպես տանը։ Ռով մեզ վստահում են հաջողակ տղամարդիկ։ Բարի երեկո, սիրելի ընկերներ, կրկին Ռով բարբերշոփում ենք, դուք էլ դիտում եք Wine Talks-ը, ես Մարինա Գրեգնեմ, ինձ կարող եք գտնել TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում, նաև Telegram-ում, հղումները կգտնեք ներքևում, չմոռանաք նաև բաժանորդագրվել YouTube-յանի մալիքին, որպեսզի մշտապես կապի մեջ լինենք։ Ձեզ եմ ներկայացնում հայկական արտադրության և իմ հեղինակային դիզայնով կարված պիժամաները, որոնցից մեկը տեսնում եք իմ հագին, Մարինա պիժամաները հասանելի են Instagram-ում, հղումը ներքևում է։ Այսօր շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու, պատրաստվեք, մենք սկսում ենք։ Դիմավորեք իմ հյուրը մաշկաբան, սեռավարակաբան, մաշկավեներաբանների հայկական ասոցիացիայի նախագահ Կարեն Վարդանյանն է։ Բարի երեկո։ Համեցեք։ Բարև ձեզ։ Ճիշտ ասեցի բառը, մաշկավեներաբանների։ Այո, դա մեր մասնագիտությունն է, բայց մինչև այդ իհարկե ցույց կտակ ձեր գլխավորությամբ, քանի որ կանանց միամսակն է ու ձեզ եմ հյուրընկալում, ձեր գլխավորությամբ շնորհավոր ենք բոլոր կանանց։ Ես ճիշտ ասած շատ բան դրանից չեմ հասկանում, բայց գիտեմ, որ կանանց համար դա շատ կարևոր է եւ թույլ տվեք մաղթել իրանց կանացի երջանկություն։ Իհարկե կյանքի տարբեր փուլերում իրանց պահանջմունքները փոխվում են այդ կանացի երջանկություն ասվածի տակ, բայց մաղթենք, որ իրանք միշտ իրանց կյանքի բոլոր փուլերում դա ունենան, եւ մեկ էլ մի բան եմ ես ցանկանում, որ իրանց կյանքի էտապները հաջորդեն իրար համընկնելով իրենց սրտի ցանկությունների հետ։ Այդ ամեն ինչը իհարկե ձեր գլխավորությամբ, քանի որ ձեր ցանկություններ բարևախտանք եք ասում։ Եվ թերևս այսքանը։ Շատ շնորհակալություն, խմեցինք, հա, այստեղ պետք է խմել։ Շատ շնորհակալ եմ եւ բոլոր կանանց անունից ջերմ խոսքերի համար, ու նաեւ չմոռանանք, որ մարտի 8-ը ոչ միայն ծաղիկ փուչիկների օր է, այլև կանանց իրավունքների պաշտպանության օրը, եւ այս մեկ ամիսը չէ, այլ ամբողջ մի տարի եւ ամբողջ կյանք մենք պայքարում ենք, որպեսզի կանայք եւ տղամարդիկ լինեն իրավահավասար։ Ու կարծում եմ, որ քայլ առ քայլ կարող ենք հասնել դրան։ Իրականում գնացինք, հասանք 1910 թվական, երբ Կլարա Ցետկինը եւ Ռոզա Ռոզայի ազգանունը ոչ մեկ չի հիշում, միշտ Լուքսեմբուրգ, Լուքսեմբուրգ։ Հա, ոնց որ Ռոզա Լուքսեմբուրգ, հա։ Հա, իրանք դեռ սկսեցին պայքարել, բայց կարծում եմ այսօր կանանց իրավունքները ավելի քան պաշտպանված են, եւ երևի թե ամենախոցելի խավը այսօր նույնիսկ հումոր կա այդպեսին, ասում են նատուրալ տղամարդիկ են ամենախոցելի խավը։ Դե լավ, մի լացացրեք։ Իրականում այդպես է, հավատացնում եմ ձեզ։ Սպիտակ նատուրալ տղամարդիկ։ Կարեն, դուք ասացիք, որ սկզբից բարեմաղթանքի, որ այդքան էլ գլուխ չեմ հանում, բայց դուք շատ եք աշխատում կանանց հետ եւ ձեր մասնագիտության այսպես կարեւոր կետերից մեկը կանանց հետ աշխատանքն է։ Այսօր շատ սպეციფიկ թեմայից ենք խոսելու, որը շատ ակտուալ է, բայց շատ քիչ է քննարկվում։ Երբ խոսում ենք սեռավարակների մասին կամ առհասարակ սեռական օրգանների մասին, առաջին բանը, որ մենք մտածում ենք, գինեկոլոգ, ուրոլոգ եւ միանգամից սեռավարակներ, բայց փաստորեն կան վարակներ, որոնք կապ չունեն սեռական ճանապարհով փոխանցվելու հետ։ Թեման անոգենիտալ մաշկախտներ, ինչպես մեր նախաձեռնությունում մենք խոսեցինք, ինձ համար այդ տերմինը նորություն էր, ես առաջին անգամ էի լսում։ Նախ հասկանանք, ինչ ասել է անոգենիտալ մաշկախտ։ Շատ լավ, սկսեմ սկզբից։ Իհարկե, մեր մասնագիտության ակումնաբանությունը սկսել է սիֆիլիսից, ոչ մեր լիարժեք մասնագիտությունը կոչվում է մաշկավեներաբան, ինչի է մաշկը եւ սեռավարակները միացել, մի ընդգրկվել մի մասնագիտության ներքո, որովհետև
մեր են համար մեկ սերավարակներից մեկը սիֆիլիսը, որ ի դեպ ամբողջ աշխարհում, այդ թվում նաև Հայաստանում պիկային աճ արձանագրում, իր կլինիկական դրսևորումները ավելի հաճախ արձանագրվում են մաշկի վրա, այսինքն շատ հեշտությամբ հնարավոր է շփոթել մաշկային հիվանդությունների հետ, եւ դրա պահանջն է եղել, որ ձևավորվել է այդ մասնագիտությունը։ Հիմա անդրադարձանենք անոգենիտալ դերմատոզներին, իրականում ինքը որպես այդպիսի նոր հիվանդություններ չեն, պարզապես դրանց մասին վերջերս սկսել եմ ավելի հաճախ ես խոսել, բարձրաձայնել, իրանց հիմքում ընկածա դա որպես այդպիսի հավաքագրող միակ չափանիշը, դա նաև որ իրանք ախտահարում են, կարող են ախտահարել ավելի շուտ սեռական եւ հարսեռական հատվածի մաշկը։ Իրականում մենք, քանի որ ունենք այնտեղ մաշկ, ունենք տեսանելի լորձաթաղանթներ, շատ հաճախ եմ ստիպված լինում ասելու, որ եթե դուք տեսնում եք սեռական օրգանների շրջանում ինչ-որ մի խնդիր, պարտադիր չի առաջինը մտածել սեռավարակի մասին, որտեղ մենք ունենք այնտեղ լորձաթաղանթ, անցումային կառուցվածք ունեցող հյուսվածքներ եւ տեսանելի լորձաթաղանթներ, այսինքն նույն հաջողությամբ ցանկացած խնդիր, որը կարա հանդիպի հարթ մաշկում, ցալքերում, կարա հանդիպի նաեւ սեռական օրգանների մաշկում։ Որպեսզի մենք ներողություն ավելի լավ պատկերացում կազմենք, այս հարցը միանգամից տամ, խոսքը միայն կանանց է վերաբերում, թե տղամարդկանց դեպքում էլ կարող է լինել։ Նայեք, իհարկե որոշակի սեռային, տարիքային, ռասայական տարանջատումներ կան այս կամ այն հիվանդության դեպքում, բայց հավասարապես կարող են արձանագրվել թե տղամարդկանց, թե կանանց մոտ։ Օրինակով ասեմ, հա, երկու իրարից տարբեր բավականին հայտնի հիվանդությունների մասին խոսենք, որոնք որ զարգացման մեխանիզմով, գենեզով, բուժման տակտիկայով տարբեր։ Նույն սորիազը եւ նույն վիտիլիգոն, մեկը պրոլիֆերատիվ խանգարումով գնացող խնդիր է, մյուսի դեպքում երկուսն էլ աուտոիմուն, մյուսը գունակային խանգարումով կարող են հանդիպել նաեւ սեռական օրգանների շրջանում։ Ես այդ բառից ոչ մի բան չհասկացա։ Ինչը? Պրոլիֆերատիվ եւ աուտոիմուն, հա։ Աուտոիմուն, աուտոիմուն մեխանիզմը, եթե փորձեմ ավելի այն, որ ասում հասարակ մարկանացուին հասանելի լեզվով, մեր օրգանիզմը պայքարում է ինչ-որ մի X բանի դեմ, չգիտեմ ինչի դեմ, առեսօր դրանք ուսումնասիրության փուլում են եւ նմանացնում է սահմանափակ տեղամասում մեր մաշկի բջիջների հետ։ Մի դեպքում դրանք, ասենք, մեկալ սֆերայի բջիջներ են, մեկալ դեպքում գունակ արտադրող բջիջներ են, եւ սկսում է պայքարել դրանց դեմ։ Իսկ այն մեր օրգանիզմը, երբ որ պայքարում է մեր օրգանիզմի մաշկի բջիջների դեմ, գունակ արտադրող բջիջների դեմ զարգանում է վիտիլիգոն, այսինքն մաշկը կորցնում է գույնը, մեկալ դեպքում մենք ունենում ենք վերնամաշկի որոշակի շերտի բջիջների անվերահսկելի աճ, այսինքն մաշկը պետք է շերտազատվի, տակից գա նոր մաշկ եւ այդ բոլորից մոտ լինում, հա, այդ չշերտազատ վելու արդյունքում մենք ունենում ենք հաստ թեփով պատված մակերես, ունենում ենք ծորիազի դրսևորումներ, այսինքն երկու այդ խնդիրներն էլ կարող են հանդիպել թե սեռական, թե հարսեռական հատվածում, ընդ որում ցանկացած տարիքային խմբում, եւ թե տղամարդկանց մոտ, եւ թե տղամարդկանց, թե կանանց մոտ, թե վաղ մանկական տարիքում, թե ավելի ուշ տարիքում։ Առհասարակ քանի տեսակի մաշկախտ կարելի է առանձնացնել կոնկրետ? Իրականում մաշկաբանությունը նոզոլոգիաների, հա, հիվանդությունների քանակի առումով երևի թե ամենալայն մասնագիտությունն է, հավատացնում եմ ձեզ, որ իրանց ամբողջությամբ մենք նույնիսկ չգիտենք։ Ես երբեմն ու շատ հաճախ ստիպված եմ լինում ասել, որ դերմատոլոգիան կամ մաշկաբանությունը իր ամենայն խորությամբ անգամ մենք չենք հավեսանում իմանալ, որովհետև իրականում հիշել 3000 ավել նոզոլոգիա այդ պրակտիկան հնար է, բայց այսպես ասեմ, ձեր պրակտիկայում հանդիպող ամենաշատ խնդիրներով որ եկել են, ամենաշատ հանդիպող խնդիրը որն է եղել։ Նայեք, այսպես ասեմ, ուրեմն պայմանականորեն այդ խնդիրները բաժանվում են երկու մեծ խմբի՝ վարակային խնդիրներ եւ ոչ վարակային խնդիրներ։ Վարակային խնդիրների մեջ գնում են հիմնականում մաշկի թարախաբշտիկային, то есть բակտերիալ ցակում ունեցող խնդիրները, որոնք որ կարող են հանդիպել ցանկացած տեղ, ախտահարել մեր հարթ մաշկը, ցալքերը, գլխի մասնածածկ շրջանը, ոչ միայն անգամ հարյեղենային գլանի
ընտանիքները եւ այն կարող են հանդիպել նաեւ այդտեղ։ Հաջորդ տեղում կանգնած են սնկային ախտահարումները, վիրուսային ախտահարումները, պարազիտար ախտահարումները, դա մի մեծ վարակային մաշկաբանություն, որը որ կարող է ախտահարել սեռական եւ հարսեռական հատվածը։ Եվ հաջորդ մեծ խումբը դրանք ոչ վարակայիններն են, այնտեղ կարող են լինել շարակցական հյուսվածքի խանգարումները, գունակային խանգարումները, բարորակ չարորակ նորագույացությունները, աուտոիմուն մեխանիզմով զարգացող խնդիրները, այսինքն այնքան լայն են իրանք, որ պարզապես թվարկել հնարավոր չի։ Բայց օրինակ հաճախ հանդիպող հիվանդություններից նույն սկլերոատրոֆիկ որքինը կամ սկլերոատրոֆիկ լիշայը ռուսերենով, իդեպ վերջին գրականությամբ այդ ատրոֆիկ բառը չի օգտագործվում, սկլերոտիկ որքինը կամ կարմիր տափակ որքինը, իրանք շատ հաճախ սկսում են ախտահարումները սեռական օրգանների շրջանից։ Դիտիքն անունները դիվանդությունը Ռոզովի լիշայը դա ժիբերի վարդագույն որքինն է, իրականում Էս մեկը կարմիրն է։ Հա, իրականում կա վարդագույն, կա գունափոփոխ, կա թեփատու, կա կարմիր տափակ։ Որքինը դի հայերեն բառ, հա։ Այո։ Ոնց անդեն։ Էդ լիշայն է։ Մեր ժողովրդի մեջ ինքը իհարկե այդ վերջի են, այսպես ասած, սղվում, հա, լիշա, հա, այդ վերջիան շուշադրում, ռոզվի լիշա, հա, նո լիշայի ինքը որքին ասացի, ինքը մեր բանով, մաշկաբանական բանով, հա, տենց կրիտերիաներով ինքը մաշկի փոփոխության նկարագիր է։ Մենք ունենք տերմին, որը որ կոչվում է որքինացում, երբ որ մաշկի այդ շերտը ինքը ավելի արտահայտիչ է դառնում ակոսներով եւ այլն, կնճռոտում ավելի հաստացած է լինում։ Հիմա օրինակ նույն այդ կարմիր տափակ որքինը կամ դա տարբեր գույներ ունի, հա, այնպես վարդագույն ունի, կարմիր ունի, չգիտեմ, կանաչ, թե նայեք, վարդագույնը լրիվ այլ խնդիր է, գունափոփոխը լրիվ այլ խնդիր է, կարմիր տափակը լրիվ այլ խնդիր է։ Իրականում բոլորն էլ լիշայ կոչվում են, հա, բայց տարբեր են։ Մենք նույն ստրիգուշի լիշայ ասացը ինքը սնկային ծագում ունի, դրա համար այդ լիշայ, ինձ որ ասում են բժիշկի մոտ լիշայ է, ես հարցում որ լիշայ է, ու տենց անվերջ լիշայներ, հա, գծային, չգիտեմ, տարբեր անվան, ամենահաճախի արկե այդ երկուսն են, կարմիր տափակ որքինը եւ սկլերոտիկ որքինը, որոնք որ կարող են ախտահարել հարթ մաշկը, կարող են ախտահարել օրինակ նույն եղունքները, գլխի մազածած շրջանը, բայց շատ հաճախ արձանագրվում են հենց սեռական օրգանների շրջանում։ Բնորոշա օրինակ նույն կարմիր տափակ որքինին բերանի լորձաթաղանթի ախտահարումը։ Դա որոնք են առավել վտանգավոր այդ ախտահարումները սեռական օրգանների շրջանում եւ վատագույն դեպքում ինչի կարող են հանգեցնել։ Նայեք, երկու օրինակ բերեմ, երկու այդ հիվանդությունների մասին։ Նույն սկլերոտիկ որքինը, որը որ շատ հաճախ հանդիպում է թե տղամարդկանց մոտ, թե կանանց մոտ, տղամարդկանց մոտ որպես խնդիր կարա առաջացնի ֆիմոզի երևույթներ, այսինքն առնընդամի մաշկը կամ ծարային թլիպը պարզապես հնարավոր չի լինում հետ տանել, որը որ բերում է թե սեռական կյանքի դժվարություն, թե հիգենիկ նորմերի դժվարության, ինքը կորցնում է իր էլաստիկությունը բորբոքային պրոցեսի արդյունքում, եւ երբ որ փորձում են զորով հետ տանել, առաջանում են ճակեր, դա վերքային մակերես է, այսինքն մարդու կյանքի որակը, սկսած սեռական կյանքի որակից, հիգենիկ նորմերից, մինչեւ ընդհանուր կյանքի որակը, աշխատունակության տուժումը, դա որպես լուրջ խնդիր տղամարդկանց մոտ, եւ երբեմն մենք ստիպած ենք լինում տվյալ տղամարդկանց բժշկական ուսումով ուղարկել թլպատման։ Կա նույն կա բուժական տակտիկաների իհարկե, բայց որոշ դեպքերում արդյունավետությունը իհարկե թե եվրոպական մաշկավեներաբանների ակադեմիայի կողմից, թե ամերիկյան կան ուղեցույցներ մշակած, մենք բավականին լավ տիրապետում ենք, շարժվում ենք այդ ուղեցույցներով, բայց ասենք 20% դեպքերում միջինացված ցուցանիշներով, չնայած բուժման բոլոր տակտիկաներին արդյունավետ ցույց չի արձանագրվում։ Այն նման դեպքերում ուղարկում ենք թլպատման։ Հիմա պատկերացրեք, մոտավորապես նույն պատկերը կանանց մոտ է լինում, երբ որ
մեծ եւ փոքր սեռական շրթերն են կորցնում իրենց էլաստիկությունը, դա եւս կանանց մոտ բերում է հիգենիկ նորմերի դժվարացման, այսինքն տրավմատիզմն է մեծանում, սեռական կյանքի ընթացքում անկախ ամեն ինչից կնոջ մոտ տրավմատիզմը ավելի տրավմատիզմի բան հավանականությունը ավելի բարձր է, հետո էլաստիկության կորստի հաշվին տրավմատիզմն է մեծանում, եւ երկար ժամանակ չբուժելու դեպքում որպես լուրջ առողջական խնդիր ինքը կարա բերի տափակ բջային քաղցկեղի տրանսֆորմացիայի։ Օ Այո, կարծես թե այտենց մենք սովոր ենք, նու մենք չասենք, բայց մեր հասարակությունը սովոր է մի փոքր մաշկաբանությունը դիտարկել մի հատ կրեմ քսելու մակարդակին։ Դե մենք որ ասում են մաշկաբան, մենք միանգամից պատկերացնում ենք դեմքի կամ գլխամաշկի հետ կապված ինչ որ խնդիրներ, հա ավելի էսթետիկ, բայց ոչ այդքան։ Իրականում ես հույս ունեմ, մենք դաժե մի ժամանակ այտենց հեշթեգ ունեինք, որ բանը մաշկաբանությունը մի հատ կրեմ քսել չի կամ մազ ավելի շուտ կրեմ էլ չէ, որտեվ մեր ազգի մոտ ցանկացած բան ինչը ծուբիկով է, դա մազ է, առանց մյաղկի զնակի իհարկե, դաժե զուգնոյ պաստան, հա։ Ու կապ չունի, որ դեղաձևերը ունեն լոսյոն, կրեմ, նրբաքսուկ, բան, քսուկ, տարբերակները լինի մեն, չգիտեմ, նրբաքսուկի եւ քսուկի։ Քսուկը մազն է։ Ուրեմն նայեք, իրականում մեր ազգի համար ոչ մի, նույնիսկ ցավով եմ ասում, դեղատան աշխատողների համար էլ ոչ մի, բայց մեր դերմատոլոգներիս համար տարբերությունը էական է, նշանակալի է, որովհետեւ մենք ունենք խնդիրներ, եթե մենք ունենք շատ չորությամբ ուղեկցվող ապա խորհրդատրվում, միած ինձ մի քիչ կիսահումոր, կիսալուրջ միտք ունենք, թացը թացով, չորը չորով, հա, այսինքն այսինքն ինչքան ավելի չոր է մեր բուժման ենթակա մակերեսը, այնքան ավելի կոնսիստենտ դեղամիջոց է խորհրդվում, օրինակ մազ, եւ ինչքան ավելի դեպի բանը նուրբ մակերեսը, այնքան ներփակսուկ, եւ ինչքան թացոտվող է մակերեսը, արդեն բուժական տակտիկան գնում է թրջոցներով, հա, չորը չորով, թացը թացով։ Ակսուկա մազնա, ներպակսուկա կրեմնա։ Խմենք, շատ շատ մանեզին փոքր։ Կարեն, ես ճիշտ եմ հասկանում, անոգենիտալ մաշկախտները պարտադիր չի, որ սեռական ճանապարով ձեռք բերված լինեն, այսինքն ուղղակի կարող են առաջանալ։ Հիմնականում ինչ պատճառով կարող են առաջանալ, որ նա այդ աղբյուրը էլի։ Էլի պետք է գանք այդ մտքին, որ ես նույնիսկ այն ժամանակ, երբ որ դասավանդում էի ամբյոնում, իմ ուսանողներին, բան այն դասախոսների մի քիչ լավ տերմինում կրիս հարցերի մեջ էր մտնում, հա, տալիս էին սեռական օրգանի ու քննական բանի մեջ մտնում էր նաև նկարներով, հա, հարցերը, տալիս էին սեռական օրգանի նկարն ու բնականաբար առաջին իրանք ֆիքսում էին, որ այնտեղ սեռավարակ մտած են, բայց միշտ ես ասում եմ, եթե տեսնում եք սեռական օրգանների շրջանում ինչ-որ մի խնդիր, մի ֆակտ, որ այնտեղ սեռավարակ է, եւ այո, շատ խնդիրներ բացարձակ կապ չունեն սեռավարակի հետ։ Այլ հարցը, որ մեր հասարակության կրթական ցենզը բարձրացնելու խնդիր ունենք, հիմա ես ինչ կասեմ, ավելի շատ դիտարկենք որպես ինքնաքննադատական եզրույթով, որովհետեւ կա տեղեկատվական դաշտ, կա տեղեկատվական դաշտում առկա ինֆորմացիա, ու այդ ինֆորմացիայի մեջ կա լիքը աղբ ու կա մասնագիտական կարծիք։ Մենք ենք, այո, մենք ենք, մենք բժիշկներս ենք մեղավոր, որ կա այդ տեղեկատվական աղբը, 80% աղբա, 20% ինչ-որ մասնագիտական կարծիքներ, եւ հասարակ քաղաքացու համար շատ դժվար է տարանջատել, հա, սա մասնագիտական կարծիք է, սա, չգիտեմ, ինչ-որ տեղեկատվական աղբա, եւ դրա մեջ պայքարը, այո, այսօր մի քիչ ավելի մեզանից երիտասարդ սերունդը մի քիչ ավելի ակտիվ, մենք մի քիչ ավելի պասիվ, մի գուցե ժամանակի առումով, հա, բայց ես տենց երթվյալ հակա ինստագրամիստս ստիպած եղա բացել, ես որ չունեմ անձնական ինստագրամ, բացեցի մասնագիտական էջ, ու ես բուկվարնա օրեր առաջ եմ իմացել, դրանք իմ համար պապկաներ էին, հետո պարզեցի, որ դրա անունը հայլայթ, հա, ու մի հատ հայլայթ ունեմ սարկա, պայքար մարտնչող տգիտության դեմ, որովհետև իրականում շատ մարդիկ խոսում են ու խոսում են ինչից ասես։ Շատ բարդ առաքելություն եք հանձնարել։ Հա, իրականում եթե հեշտ լինեն, ես երևի թե չանեի, որովհետև ես միշտ եմ տենց եղել,
Հանակ նույն անոգենիտալ դերմատոզների իրանք որոշ բժիշկների համար ոչ այնքան հաճելի զբաղմունք են, ոչ այնքան հեշտ զբաղմունք են, հա, օրինակ բոլորը ուզում են, որ բանը ունենան գունափոփող որքինով, դասընկային ցակում ունի, հեշտ բուժվող եւ հարուստ պացիենտներ, այո, ես էլ եմ ուզում ունենալ գունափոփող որքինով եւ հարուստ պացիենտներ, որովհետեւ դա բուժելի խնդիր է, բայց կա նաեւ մասնագիտական հետաքրքրություն, մասնագիտական առաքելություն, այսինքն մտնել ընդեղ, որտեղ որ ուրիշները չեն ուզում մտնել։ Այս հենց այդ թեմաներից է, եւ այդ աղբյուրի մասին եմ ուզում, հա, խոսենք, հասկանալի վերջո պարզ են աղբյուրները, որտեղից է այդ վարակը կամ այդ մաշկախտը առաջանում, թե չկա այդպիսի։ Իրականում, տեսեք, էլի մենք ինչ խոսում ենք, գալիս ենք դեպի վարակների դաշտ, սերավարակները։ Գուցե ես բառն եմ սխալ ասում, եկեք մաշկախտ ասեմ, հա, հիվանդություն ասեմ, ուզում եմ հասկանալ, դա հիգիենային չհետևելուց է, դա հիգիենային սխալ հետևելուց է, ինչ պատճառներով կարող է, հնարավոր է առաջանան ինչ-որ հիվանդություններ։ Ուրեմն պատճառները շատ տարբեր են, սկսած օրինակ նույն այդ աուտոիմուն մեխանիզմը, որ ասացինք մեր օրգանիզմ պայքարում է, վերջացած, չգիտեմ, շարակցական հյուսվածքի տարբեր խանգարումներով, գենային մուտացիաներով, գունակային խանգարումներով, գենետիկ, մեր օրգանիզմի գենետիկ կազմով, հա, դες կան խնդիրներ, որոնք որ ավելի շատ համարվում են, չգիտեմ, էնդեմիկ այս կամ այն ազգի համար, եւ կան նպաստող գործոններ, իրականում շատ տարբեր են, թե պատճառները, թե նպաստող գործոնները, ցավոք հայաստանյան իրականության մեջ, իդեպ ես կարծում եմ, որ շատ իդենտիկա նաեւ դա մնացած ազգերի հետ, մենք սովոր ենք մեզ առանձնացնել, բայց շատ հետաքրքիր իդենտիկ պատկեր ես տեսնում նաև թե եվրոպական, թե ամերիկյան գրականության մեջ, մեր մոտ ծայրահեղությունից ծայրահեղությունը, այսինքն կամ զրո հիգենայա, կամ չերեշչուր հիգենայա։ Մենք շատ հաճախ ստիպված ենք լինում ասել, որ մինգ եք այդքան իրանց հետևից, հա, որովհետև չերեշչուր հիգենան էլ լավ չի, որովհետև մենք օգտագործում ենք ընդեղ մաքրող նյութեր, օճառներ, ինչքան էլ անունը դնեն ինձ ինգելեր, միայնույնա օրգանիզմը ունի որոշակի նյութեր, որոնք որ սինթեզում է, պատելով մեր տարբեր հատվածները, որպեսզի պաշտպանի մեզ։ Եվ օրգանիզմը տենց է ստեղծած, մենք ինչքան ինտենսիվ իրան մաքրում ենք, այնքան ինտենսիվ կսկսում է արտադրել։ Այսինքն չերեշչուր հիգենան ևս կարող է բացասական ազդել։ Ըստ ձեր բժշկական տեսակետի, ինձիմ գելերը վնաս են, պետք չի օգտագործել։ Ես քավլիցի, նայեք, իրականում մենք պետք է հասկանանք միջոցների տարբերությունը։ Կարա լինի մի դեպքում միջոց, որը որ դեղա պարզապես օճառահեղուկի ձևով, իդեպ մի դեղաձև ևս, այն կրեմ, մազ, օճառահեղուկը ևս դեղաձև է, կամ այլ կերպ ասած շամպուններ, հա, գելեր, շամպուններ, մի դեպքում կարող անհրաժեշտություն լինի օգտագործել դեղ օճառահեղուկի ձևով, մեկ այլ դեպքում, եթե անձը որևիցե խնդիր չունի, կարա օգտագործի շարքային հիգենիկ միջոցները, մեկ այլ դեպքում ընտրվեն մի քիչ ավելի սպեցիֆիկ դերմոկոսմետիկ, նույն այդ թվում ինձին գելեր։ Շատ լավ, օրական քանի անգամ է նորմալ հետևել հիգենային սեռական օրգանների շրջանում, չգիտեմ, լոգան կընդունել, լվացումներ անել։ Շատ լավ ու շատ հետաքրքիր հարց եք տալիս, այդ որ ասում եի, ես տենց հայլայթ ունեմ սարկած, պայքարը մարդնչող տգիտության դեմ, փոքրիկ հումորիկ նախաբանով սկսեմ ու գնամ առաջ, հա, երբեմն հնեք նույն այդ Ռոզվիլի շայ, հա, Ջիբերի վարդագույն Որքինի ժամանակ հաճախ խորհուրդ ենք տալիս լոգանք սահմանափակել, եւ ես բարբերաբար հարցնում եմ, էլի շաբաթվա կտրվածքով ձեր լոգանքի հաճախությունը, ո՞ պատկերացրեք, կա օգոստոս ամսին, հնչի պատասխան, դե հիմա որ շոկա շաբաթը 1, ես վախենում եմ հարցնեմ, այդ դեպքում ասենք ձմեռը ինչքան է, 1 նոր տարում եք հաստատ, հա, նոր տարուց նոր տարի էլի, հա, եւ դա մի ծայրահեղությունն է, եւ երկրորդ ծայրահեղությունը, օրինակ ես հաճախ եմ այդ միտքը ասում, որ ես չդառնայի մաշկաբան, ճիշտ է, ես ամուսնացած եմ, ունեմ կին, հա, բայց ես կանանց լոգանքի առանձնահատկություններից շատ բան չէի հասկանա, մենք տղամարդիկս լողանում ենք ընդհանուր,
Այո։ Հա, վերևից ներքև։ Դուք կանայքդ լողանում եք մասնաս։ Իրականում որը մեկ գնուխ է։ Իրականում, հա, իրականում ասենք մենք ընդհանուր ենք լողանում, դուք կարող եք 4 անգամ դուշ անեք, շաբաթը մեկ գլուխ լվանեք։ Ես հասկանում եմ իհարկե դուք դրա հիմնավորումը ունեք, այդ ամեն ինչը, եթե տենց մի տերմինով ասենք, այդ վարսա հարդարման process-ն է, բայց հիգենիկ նորմը ենթադրում է մի բան։ Հա, իդեպ մենք տղամարդիկս նախընտրում ենք լոգանք ընդունել երեկոյան, դուք կանայքդ նախընտրում եք առավոտյան, դա էլ է իմ համար անհասկանալի։ Ես եւ երեկոյան եւ առավոտյան։ Այն։ Հիմա առասրակ հիգենիկ նորմը ինչա ենթադրում։ Մենք երբ որ առավոտյան արթնացանք, գնացինք մեր առօրյա գործերով, հա, նույն խոսքը վերաբերվում է ճնշող մեծամասնությանը, բնականաբար գիշերային հերթափոխով աշխատողները այդ թվում չեն։ Արթնացանք, գնացինք օրվա ընթացքում մեր կենսագործունեության ընթացքում արտադրեցինք ճարպեր, գլխամաշկի վրա նստեց փոշիախ, եթերային յուղեր, ծուխ, բա, երբ որ եկանք տուն, ենթադրվում է ընդունել ամբողջական դեպ լոգանք եւ հանգստանալ։ Կակնի ստրանը գիշերվա ընթացքում մարմինը չի կեղտոտվում, որովհետեւ մեր կենսագործունեության անգամ եւ որոշ դեպքերում, եթե մարդիկ մտածում են նրա մասին, ինչի մասին, որ բոլորս մտածեցինք հիմա, անգամ դա չի համարվում կեղտոտություն։ Օկեյ, եթե իհարկե ինչ որ անհրաժեշտություն կա լոգանքի դեմ չեմ, բայց հիգենիկ նորմը գոնե ենթադրում է, որ ինչ ենք օրինակ մենք դրսից տուն գալուց լվացնում նույն սկզբունքով գոնե մեկ անգամ ամբողջական լոգանք ընդունել։ Ես դեմ չեմ, որ իհարկե այստեղ լոգանք եւ ցնցուղ տարանջատումը անենք, իհարկե ամառվա շոկին բոլոր հարմար առիթներով մեզանից յուրաքանչյուրը նոր ճնշող մեծամասնության նորմալ մարդկանց մասին է խոսքը գնում, ամեն հարմար առիթով իհարկե ցնցուղ ընդունում ենք, բայց օրը մեկ անգամ ամբողջական լոգանքը դա իհարկե հիգենիկ նորմն է։ Շատ հաճախ մարդիկ ինչով որ լոգանք են ընդունում, հենց այդ մարմնի գելով էլ սեռական օրգանների հատվածը, հա, այդ եւս մի ցավոտ թեմա է, ուրեմն այդ որ ասում եք, չէ՞, Կլարա Ցետկինը, Ռոզա Լյուքսեմբուրգը 1910 թվականին սկսեցին պայքարել, իրականում մենք երևի մի քիչ ավելի ուշ սկսեցինք պայքարել ու պայքարի արդյունքում հասանք նրան, որ սկսեցին տղամարդկանց համար անտիպերսպիրանտներ արտադրել, աբիչնը մինչև այդ ինչ որ մի ժամանակահատված ոնց էր դրած էր ընդեղ, կապչունի ինչ էր, դա շամպուն էր, գել դլա դուշ էր, թե չգիտեմ, ասենք աման լվանալու հեղուկ էր, մենք օբշի դրանով լողանում ենք, դուրս էինք գալ։ Այսօր իհարկե ընտրությունը շատ լայն է, եւ վաղուց անցել են այն ժամանակները, որ բանս է ոչ առը դրած էր, դրանով օբշի լողանում ենք, տղամարդիկ էլ բավականին բծախնդիր են, շամպունների հարցում, մարմնի գելերի հարցում, ինցիմ զոնաների հարցում, իհարկե ոչ ձերպես, աջ ձեռքի, ձախ ձեռքի, աջ կողմի, հա, ոտքերի կրեմը առանձին, ձեռքերին առանձին, բայց մենք էլ բավականին այդ առումով առաջընթաց ապրել ենք, էլի պետք է գանք նույն մտքին, եթե մարդը ունի որևիցե խնդիր, պարզապես լոգանքը բավարար է, պարզապես ցնցուղները շոգ ժամանակ բավարար են, այսպես պետք չի պրտել, պետք չի տենց շատ լուրջ չոտկով չոտկել, հա, տենց ինչ որ չերեշչուր հիգենա անելու անհրաժեշտություն չկա, բայց իհարկե պետք էլ չթողել տենց շաբաթը մեկ ինքը իրա տենց կենսագործունեության, հա, ինչքան էլ մեր օրգանիզմը ունի ինքնամաքրվելու հատկություն, բայց արտաքինից գոնե մեր վրայից ինչ որ բաներ մաքրելու անհրաժեշտություն կա, իսկ հիգենան պետքա լինի չափավոր, հիգենան պետքա լինի տեղին, հիգենան պետքա լինի ցուցումով, հիգենան պետքա լինի որոշ դեպքերում նաև բժշկական ցուցում։ Բայց ամեն դեպքում խորհուրդ ենք տալիս լողանալ։ Մենք ունենում ենք դեպքեր, երբ որ մարդիկ գալիս են ու արդյունքում պարզվում է, որ իր մոտ այդ գեր փառակալում ասվածը, դա զուտ գեր հիգենայի արդյունք է։ Ասում ենք, մի քիչ հանդիստ թողեք իրան, մի քիչ ուշադրություն դարձրեք, արհամարեք։ Եթե ձեզ իսկապես հետաքրքիր է Wine Talks-ը, ապա անպայման բաժանորդագրվեք YouTube-յանի մալիքին, որպեսզի ոչ մի կարևոր եւ հետաքրքիր զրույց բաց չթողնեք։ Մենք նշեցինք, որ այս հիվանդությունները պարտադիր չեն, որ սեռական ճանապարհով անցած լինեն։ Հիմա ինձ մոտ հարց առաջանում։ Իսկ եթե մարդը այս շրջանում ունենում է անոգենիտալ մաշկախտ, հնարավոր է դա սեռական ճանապարհով փոխանցել զուգընկերոջը, թե չէ։
Ան, շատ լավ էր, էլի պետի գանք գենեզին, այսինքն խնդրից ակումնաբանությանը։ Իհարկե, որոշ սեռավարակներ եւս կարող են աղտարել այդ տեղամասը, այդ թվում օրինակ հերպեսը, այդ թվում օրինակ սիֆիլիսը, այդ թվում օրինակ մարդու պապիլոմա վիրուսի դրսևորումները, հա։ Բնականաբար, այո, հերպեսը կարող աղտարի մեջ մաշկի եւ տեսանելի լորձաթաղանթների ցանկացած տեղամաս։ Հերպեսանությունը հաստատ փոփոխ չի։ Իրականում մեր ազգում հերպեսին վերաբերվում են նույնքան անլուրջ, ինչքան որ մնացած այլ խնդիրներին, բայց իրականում հերպեսը հերպես ունեցողների հետ եթե խոսեք, կհասկանաք, թե ինչքան տուժած է նրանց կյանքի որակը։ Հիմա նկատի ունեմ ենթադրում, եթե մենք ունենք գենեզը այնպիսին, որ վարակի չա, այո, կարա փոխանցվի։ Եթե գենեզը այնպիսին է, որ ընդ աուտոիմուն խնդիրա կամ չգիտեմ շարակցական հյուսվածքի կամ գունակային խանգարումա կամ այս կամ այն ծագման նորագույնացումը, բնականաբար փոխանցում չի լինում։ Այսինքն մենք ունենք խնդիրներ, սեռավարակներ, որոնք որ առավելապես փոխանցվում են սեռական ճանապարհով, մենք ունենք խնդիրներ, որոնք որ կարող են հանդիպել սեռական եւ հարցերական հատվածում եւ որևիցե կերպ վարակիչ չլինի։ Օկեյ, սեռավարակների դեպքում մարդը քիչ թե շատ որոշ ժամանակ անց գլխի է ընկնում, որ ինչ որ բան այն չէ, կլինի դիսկոմֆորտ, կլինի քոր, չգիտեմ, եւ այլն։ Կոնկրետ մաշկախտի դեպքում, այդ հիվանդությունների դեպքում ո՞նց պիտի մարդը հասկանա, որ ինքն ունի խնդիր ու այս դեպքում ինչ անել առաջինը։ Նայեք, հարցը իրականում շատ լավն է։ Նույն հաջողությամբ սեռավարակների դեպքում մենք կարող ունենանք անախտանիշ ընթացք, պարզապես մարդը երբևիցե չհասկանա, որ ունի խնդիր, եւ միակ ցուցումը, այսպես ասած, միակ երաշխիքը պատասխանելու ունեք սեռավարակ դեպքում, դա լաբորատոր հետազոտությունը։ Հետևաբար, եթե կա ռիսկային վարկագից, ցանկալի է հետազոտվել։ Մի քիչ նման սկզբունքով փորձեմ պատասխանել այս խնդրին, այն ցանկացած բան, որը որ դուրս է նորմայի սահմաններից, չնայած մենք այս վերջում մի հատ մեր ընկերներից մեկի հետ խոսակցություն ունեցանք, ասեց, որ դե մենք չենք հետևում, չենք նայում, բայց հավատացնում եմ ձեզ, որ թե կինը, թե տղամարդը բավականին ուշադրի են իրենց սեռական օրգանների նկատմամբ եւ վստահաբար կարան հասկանան, որ այնտեղ ինչ որ մի բան է, ինչի։ Ինչ որ մի բան փոխվել է, գույնը ինչի, էլաստիկությունը ինչի։ Գնանք, բայց գույնը կարծեմ տարիքի հետ փոփոխվում է, չէ՞։ Հա, իհարկե, տարիքային։ Կարո՞ղ է մարդը մտածի ուղղակի տարիքային գունափոխումը։ Նայեք, ամեն դեպքում շատ ավելի լավ կլինի, որ դիմեն մասնագետի, մասնագետը արձանագրի, որ դա տարիքի հետ գույնի մկեցում է, պետք չի անհանգստանալ, քան մտածել, որ դա տարիքի հետ գույնի մկեցում է, այն օրինակ նույն որոշ չարորակ նորագույնացությունների դեպքում, օրինակ Բոենի պապուլյոզը, որը որ հարուցում է մարդու պապիլոմա վիրուսով, ասկսի սկզբնական շրջանում, սեռական օրգանների շրջանում ընդհանրապես գունակային բծի առկայությամբ։ Հիմա ավելի լավ չի գնալ բժշկի համոզվել, որ դա տարիքային գույնի փոփոխությունն է, քան մտածել, որ գույնի փոփոխությունն է ու բաց թողել այդ Բոենի պապուլյոզը։ Լավ, գույնի դեպքում ընդունեցի, հնարավոր է այնպիսի փոփոխություն լինի, որ մարդը միանգամից նկատի, բայց օրինակ, չգիտեմ, որ ասացիք սեռական շուրթերի հատվածում ստրուկտուրայի փոփոխություն մաշկի, շատ կանանց մոտ ծննդաբերությունից հետո փոխվում է, չէ՞, այդ հատվածի այդ ստրուկտուրան, էլաստիկությունը։ Լավ, համաձայն եք, որ հնարավոր է սեռական օրգանների հիգենան կազմակերպելու ընթացքում հասկանալ էլաստիկությունը փոխված է, թե ոչ, ավելի կոշտացած է, թե ոչ, թեփոտում կա, թե ոչ, խոցեր, ինչ որ վերքային մակերեսներ կան, թե ոչ, տարօրինակ զգացողություններ կան, թե ոչ, քոր այրոց, մռմռոց, սեռական կյանքում ինչ որ փոփոխություններ կան, թե ոչ, սեռական հարաբերությունը ավելի ցավոտ է դարել, թե ոչ։ Բայց այս ձեր թվարկածներից ելնելով մարդիկ առաջինը կմտածեն սեռավարակի մասին։ Այն, հիմա գալիս ենք էլ այն մտքին, որ եթե մենք ունենք սեռական օրգանների շրջանում խնդիր, պարտադիր չի, որ դա լինի սեռավարակ։ Ի դեպ, շատ հաճախ ու ցավով եմ նշում, որ մեծ պացիենտները մաշկավեներաբաններից հասնում են հարակից մասնագետների մոտից, երկար ժամանակ տարբեր սեռավարակների նկատմամբ հետազոտություններ անցած, տարբեր բուժումներ անցած,
Եվ ստեղ երևի թե օգտվելով առիթից ուզում եմ խոսել, որ ես տարբեր ժամանակներում առիթ ունեցել եմ դասավանդելու, նաև դասընթաց անցկացնելու, մի քիչ դասավանդել այդ տերմինը չէր, դասընթաց անցկացնելու գինեկոլոգների հետ, եւ օրինակ հիմա էլի մասնագիտական բառեր կասեմ, օրինակ սկլերոատրոֆի գվորքինի ժամանակ ունենում ենք սպիտակավուն, սադափագույն, հա, սադափած սպիտակավուն երանգ, եւ վիտիլիգոյի ժամանակ ունենում ենք մարմնի գույնի բացակայություն։ Հիմա ես խոսում եմ որ սկլերոատրոֆիկ գվորքինի ժամանակ հարգելիներս, այնտեղ ստրուկտուրալ էլ է փոփոխություն լինում, այսինքն շոշափելու ընթացքում օրինակ նույն կանանց մոտ սեռական շրթերը դուք կզգաք որ մաշկի կոնսիստենցիան փոխված է, եւ գինեկոլոգներից մեկին պրոստասես դեն էլ է սպիտակ, են էլ է սպիտակ, այո, իրականում միգուցե երկուսն էլ սպիտակ են, բայց նա սադափագույնն է, սա պրոստը սպիտակ է, եւ բուժական դեպ իմ կյանքում ճանաչած առաջին տղամարդն եք դուք, ով գույնը երանգների է կարողանում բաժանել, այսինքն չի ասում ուղակի սև կամ ուղակի սպիտակ, սպիտակը բաժանում է երանգների, ճերմակ եւ սադափակ, ուրիշ տեղ է գալիս, ինձ չի որ մենք այնտեղ շատ սիրում ենք այդ սպիտակի երանգները կամ այդ ռոզվի երանգները, շատ սպիտակի 50 երանգները, բայց իրականում նո դա մասնագիտական տերմին է, դրա համար ուզած չուզած միգուցե ես չդառնայի մաշկաբան, դառնայի օրինակ լոր մասնագետ, այդ սադափագույնը չիմանա ինչ, հա, բայց մենք ունենք օրինակ տարբեր ձկան գույների, հա, կորալագույն, այսինքն ստիպված սովորում ենք այդ գույների երանգները, թե չէ մեր համար էլ սպիտակը սպիտակ է, կարմիրը կարմիր է, վարդագույնը վարդագույն է, այս օրինակ տարբերել վարդագույն եւ կարմիր տափագորքիները իհարկե պետք է մասնագետի։ Կարեն, ինչպես հասկանալ, որ այս խնդրի դեպքում առաջինը պետք է դիմել մաշկաբան, սեռավարակաբանին եւ ոչ թե գնալ գինեկոլոգի կամ ուրոլոգի մոտ, ինչ որ ժամանակ տանջվել, հետո նոր գալ ձեզ մոտ։ Նայեք, իրականում հարցադրումը շատ լավն է, բայց ստեղ ես հույս չունեմ, որ կգամ մի ժամանակ, երբ որ հասարակ քաղաքացիները կկարողանան տարբերել, թե որ մասնագետին դիմել։ Հավատացնում եմ ձեզ, որ դա ամբողջ աշխարհում հասանելի չի, տիրապետում ենք թե ամերիկյան տվյալներին, թե եվրոպական երկրների տվյալներին, նույնիսկ վիճակագրության առումով, ասենք նույն եվրոպական կամ ամերիկյան երկրները, ովքեր որ սիրում են հստակ վիճակագրություն, իրենք ունեն sense միտք արտահայտած, որ հարաբերական տարածված մաշկախտներ են սրանք, որովհետև իրանց սփռունությունը մասնագետների առումով շատ լայն է։ Ստեղ կարևորը միջ մասնագիտական շփումները, այսինքն եթե պացիենտը հայտնվել է, տղամարդ պացիենտը հայտնվել է ուրոլոգի մոտ այդ գանգատով, կարևորը որ ուրոլոգը կարողանա սերտորեն աշխատի մաշկավեներաբանի հետ, եւ եթե կինը հայտնվել է գինեկոլոգի մոտ, գինեկոլոգը սերտորեն աշխատի մաշկավեներաբանի հետ։ Նույն դասընթացի ընթացքում ես գինեկոլոգներին շատ տենց մը, ասի անկեղծ խնդրում եմ պատասխանեք, էլի կինը ամենահաճախով, ամենահարմար դիրքով հայտնվում է հիմնականում գինեկոլոգների մոտ, այդ սմատրավոյ կրեսլը, հա, զնության աթոռ կոչվածի վրա, ասեցի անկեղծ ասեք, էլի բացի նում սեռական արտաքին սեռական, օրինակ նայում եք պերիանալ հատված, հա, հավատացնում եմ ձեզ, որ ոչ մի գինեկոլոգ չի նայում, նույն հաջողությամբ բանը պրակտոլոգները, հա, մենք սերտորեն աշխատում ենք նաև պրակտոլոգների հետ, մենք նույնիսկ դասընթաց իրականացրեցինք, որտեղ ներգրավեցինք թե գինեկոլոգների, թե ուրոլոգների, թե սեքսապաթոլոգների, թե պրակտոլոգների, ցավոք շատ են դեպքերը, երբ որ պրակտոլոգները օրինակ սիֆիլիսի առաջնային օջախը վիրահատել են որպես ճակ, այդպիսի դեպքերը շատ շատ, շատ շատ են լինում, այստեղ գալիս արդեն գլոբալ առումով էականչի պացիենտ առաջինը ում կդիմի, կարևորա որ այդ մասնագետը կարողանա ճիշտ ուղղորդում անի, օրինակ նույն շատ հաճախ երբ որ մենք ունենում ենք այդ սկլերոզի գվորքինը ծարային թլիպի օղական նման ախտահարումով, մենք ինքներս ուղղորդում ենք ուրոլոգի մոտ, ասում ենք բայց պիտի սրա լուծման տարբերակը թրպատումնա, դրա համար գոյություն ունի բժիշկ, լավ ուրոլոգն է։ Երբ որ մենք ունենում ենք օրինակ նույն սկլերոզի գվորքինը
կանանց մոտ վերքային մակերեսով, մենք ուղղորդում ենք գինեկոլոգի մոտ, ասում ենք նայեք, այնտեղ կարող է վսյոտեկի արդեն գնում է դեպի տափակ բջջային քաղցկեղ, միգուցե պետք է բիոպսիա անել։ Որքան ուշացած են գալիս ձեզ մոտ և արդյոք հանդիպել եք դեպքերի, երբ տնային պայմաններում փորձել են ինքնաբուժությամբ զբաղվել, ինչ-որ լվացումներ անել երիցուկի թեյով և այլն, որպեսզի բուժեն։ Իրականում ստեղել է ծայրահեղությունից, ծայրահեղություն, որտեղ մեր ազգում ես շատ լուրջ ջանք ու եռանդ եմ երբեմն ընթափում պացիենտների հետ համոզելու համար, որ իրանք առողջ են։ Այսինքն մարդու մեջ նստած է, որ ինքը ունի խնդիր, բանը ինձ դուրս չի գալիս, իրանք չեն կարողանում գանգատ ձևակերպել։ Ոնց որ այն չի։ Քույրիկս է, անալիզը հանձնում է, պատասխանը գալիս է իդեալական, գնում ասում է կներեք էլի, բայց կարող է լավ չեք նայել, մի հատ նորից կստուգ է։ Ոնց որ, չէ, հստակ գանգատ չեն կարողանում ձևակերպել, ոնց որ այն չի, մի բան այն չի, ես գում եմ, որ մի բան այն չի, շատ հաճախ ցավոք սրտի երբեմն բժիշկները դրա լուծման տարբերակը գտնում են բանը, պացիենտի քմահաճույքին ընդառաջ գնալով, այսինքն մի բան նշանակում են գնա օգտագործի, որ ինձնից հեռու, հա, բայց հավատացնում եմ ձեզ, որ մի քիչ միտքը լավ չի ինչում, բայց նորմալ հիվանդի հետ, երբ որ դու աշխատանք ես անում, շատ ավելի հեշտ է, քան այն պացիենտի հետ, ով որ հիվանդ չի, համոզես, որ ինքը առողջ է։ Ցավոք նաև լինում է դեպքեր, ասենք նո ես երկար եմ աշխատում պացիենտների հետ, լինում է ասենք վստահ եմ, որ 10-ից 1-2 դեպք, որ դուրս փակում են, ասում են լավ, ես ով էլ ոչ մի բան չհասկացավ, գնում են ուրիշ բժշկի մոտ, այդպես էլ է լինում։ Եվ մեր ազգում էլի ծայրահեղությունից ծայրահեղություն, կամ իրանք մի բան կտեսնեն այնտեղ, կգան, դու կբացատրես, կհամոզես, կհետազոտես, լրացուցիչ գործիքային հարգելիս դա ընդամենը խալախալ կարա առաջանա, հիմա խալը տեղա որոշ է առաջանա, հանգիստ թողեք իրան, մի բզբզեք, չէ կարող է ինքը մելանոմ է, արել ենք հետազոտությունը, հանգիստ ապրեք, մի գուգլեք, որովհետև եթե դու գուգլում գրում եք մուքա, բնականաբար առաջինը բերում է մելանոմա, հանգիստ ապրեք, շատ ավելի երկար ժամանակ է ծախսում, քան երբ որ մարդը եկել է խնդիր ունի, իրան ուղարկում ես հետազոտության, պատասխան ունենում ես, սկսում ես աշխատել իրան։ Իսկ այդ ինքնաբուժության դեպքերով ձեզ մոտ շատ են եկել։ Ինքնաբուժության դեպքերով այնքան երկար կարելի է, այնքան դեպքեր կարելի է խոսել, մասնավորապես ասենք ֆանտաստիկ դեպքեր կարող եմ հիմա հիշել, որոնք մի քիչ գուցե ակադեմիական էլ չեն հենց ես եթերից, բայց օրինակ չգիտեմ, ասենք ցալքի ոչ լոտություն ախտորոշված կինը, երբ որ օգտագործել էլ հարեն չգիտեմ դա ոնց է կոչվում, տեխնիկական, հա, նո, չէ, բան զիխլաֆոս սեռական օրգանների վրա, ուններ ձևավորվել էր, իհարկե այդ ցալքի ոչինները սատկել էին, դրա մասին չէ խոսքը, բայց ընդեղ ձևավորվել էր այլ ընդակ կոնտակտային մաշկաբոր, մի բան մխիթար վիճակ, հա, էլ ինչ դեպք էր կարող։ Տառականի դեղ։ Ֆանտաստիկ դեպքեր կարելի է հիշել, պրոստը մեր ոլորտը մի քիչ սպեցիֆիկ է։ Դե ես կարծում եմ ինքը նախընտրել է օգտագործի դիխլաֆոս, քան գա ձեզ ասի այնտեղս ցավում է բժիշկ կամ պրոբլեմ։ Հա, իրականում մենք այդ խնդիրը ունենք, ցավով եմ ասում, բայց դեռ կան պացիենտներ, ում համար բժշկի սեռը կարևոր է։ Բժիշկները շատ հաճախ ասում են եւ արդեն այսպես ասած մեզ մոտ էլ ընդունված նորմա է մշակույթը գոնե տարին մեկ անգամ ընդհանուր բուժզննություն անցնել։ Կոնկրետ անոգենիտալ մաշկախտի դեպքում կան ինչ որ հետազոտություններ, անալիզներ, որոնք գուցե մարդը այդպես տեսակ չի տեսնում, տեսանելի չի խնդիրը, բայց իմանա, որ տարին մեկ կարող է գնալ եւ հանձնել այս անալիզները կամ անցնել հետազոտություն հասկանալու համար, կա խնդիր թե չկա։ Նայեք, ի տարբերություն օրինակ, հա, ապքսուկի վրա բերեմ օրինակը, կանանց դեպքում արգանդի պարանոցի քաղցկեղի վարք հայտնաբերման տեստ դիտարկվում է դա, այդտեղ նոզոլոգիաները այնքան շատ են, հիվանդության միավորները այնքան շատ են, որ մի դեպքում կարող է պետք լինի պրոստը մաշկաբանի զննում, մեկ այլ դեպքում պետք լինի լրացուցիչ գործիքային, օրինակ դերմատոսկոպիկ հետազոտություն, մեկ այլ դեպքում մինչև անգամ կարիք լինի իրականացնել բիոպսիա, հասկանալու համար ունենք այնտեղ չարորակ
վիճակ, թե չարորակացման ռիսկ։ Ամեն դեպքում, դրա համար ամեն դեպքում, եթե ինչ-որ լուրջ գանգատ չկա, այ դրա համար եմ ասում, որ գինեկոլոգները պետք է ուշադիր լինեն, որտեղ նույն կանանց դեպքում տարեկան մեկ անգամ, այ դերֆոր գինեկոլոգները սկսեն բացի մեծ եւ փոքր սեռական շուրթերը հեշտոց ու արգանդի պարանոցը նայելը, նաեւ մատ ուշադրություն դարձնել անալ կամ պերիանալ հատվածին, կամ օրինակ ազդրերի ներսային մակերը սին նստատեղի մաշկին, գուցե այնտեղ տեսնեն ինչ-որ մի բան, հավատացնում եմ ձեզ, որ այդ հարցը տվել եմ բականին մեծ թվով գինեկոլոգներ էին նստած, ինքը մի տեսակ են կրծքագեղձի, կրծքի հետ կապված բանը, հա, որ կուրծքը վրոձի սաղինն է, բայց միևնույն ժամանակ ոչ մեկի գործունեության, մասնագիտական գործունեության դաշտում չի, նոր-նոր ձևավորվում են ինչ-որ մամոլոգներ, հա, նույն վիճակը էտ է։ Նույն պրակտոլոգները պետք է ուշադիր լինեն, ճիշտ կողմնորոշվեն եւ այդ միջ մասնագիտական կապերի ստեղծումը ինքը բերելու է միանշանակ մատուցվող բժշկական ծառայությունների որակի բարելավման, պացիենտների գոհունակության եւ իհարկե այդ բժիշկների մոտ այդ խանդը, ասեմ, կամ կոմպլեքսը, ասեմ, դա պետք է հաղթահարել, մենք վաղուց ի վեր այդ ամեն ինչ իրականացնում ենք, ես օրինակ շատ հաճախ չեմ զլանում, ասել գիտեք, ես չգիտեմ ինչ ա ձեր մոտ, եկեք լսենք երկրորդ մասնագետի կարծիք, երրորդ մասնագետի կարծիք եւ այդ դերմա բորդի գաղափարը շատ վաղուց մեր մոտ նստած է։ Մենք կարող ունենանք մի պացիենտ, որի հիմնական բուժող բժիշկը լինեմ, օրինակ ես, բայց այդ պացիենտի շուրջ կարծիք հայտնեն 7-8 մասնագետ, ինչև անգամ ոչ միայն մաշկաբաններ, այլ նաև հարակից մասնագետներ, էնդոկրինոլոգ, գինեկոլոգ, հա։ Եվ դա պացիենտի կողմից միանշանակ շատ ավելի դրական է գնահատվում։ Եվ բժշկի հեղինակությունն ավելի բարձր լինում, եւ պացիենտի առողջությունը, մատուցող ծառայությունների որակն ավելի բարձր լինում։ Եվ բժիշկների միջև այդ ստեղծվող կապը երևի թե օգնում է, որ ավելի լավ արդյունքի հասնեն։ Ձեր մասնագիտության շրջանակում, այսպես ասած, ուզում եմ նաև անդրադառնալ էսթետիկ բժշկությանը, որը այսօր շատ մեծ քայլերով առաջ է գնում, եւ գիտեմ շատ կանանց, ովքեր դիմում են էսթետիկ բժշկության օգնությանը կոնկրետ սեռական օրգանների շրջանում ինչ որ միջամտություններ անելու համար։ Կուզեմ նաև լսել ձեր կարծիքը այդ հարցի շուրջ եւ որքանով է դա հնարավոր վնասի կամ ինչ որ այլ հիվանդությունների պատճառ դառնա, որովհետեւ շատ հաճախ նույն այդ ստրուկտուրայի փոփոխություն եւ այլն կոսմետոլոգներն առաջարկում են իրենց ծառայությունները։ Նայեք, շատ լավ հարցի երկու բաղադրիչին էլ փորձեմ առանձին առադառնալ։ Իհարկե, յուրաքանչյուր անձի համար նաև սեռական առողջությունն է կարևոր եւ սեռական էսթետիկ կողմն է կարևոր, հա։ Ու եթե կնոջը կամ տղամարդուն իր սեռական օրգանների ձևի, կառուցվածքի մեջ ինչ-որ բան դուր չի գալիս, ես միանշանակ կողմեմ, որ դա փոխվի, հա, որովհետև եթե դա բերում է տվյալ անձի մոտ թերարժեքության բարդույթի, ազդում է իր սեռական կյանքի վրա, իր ընդհանուր կյանքի որակիրը, թո փոխի, ես դեմ չեմ։ Եթե ինքը դրանից ստանալու է բավարարվածություն, իր մոտ բերելու է դրական էմոցիաների, դա միանշանակ դրական է։ Հիմա երկրորդ կողմին նայենք, արդյոք հնարավոր է այդ նման միջամտությունը մի քիչ բարերը մի քիչ ձևափոխեմ, հա, առաջացնեն կամ սրեն արկա խնդիրը, այո, հնարավոր է, որովհետև այնտեղ իրականացվում են միջամտությունները, օրինակ նույն լազերային միջամտությունները կարող են հանդիսանալ տրիգեր այն խնդիրը, որին հակված էր մարդը ի հայտ գալու։ Այսինքն այս դեպքում կոսմետոլոգ բժիշկը եւս պիտի ուշադիր լինի, պրոցեդուրան անելու, ուշադիր լինի, եթե կա ինչ-որ մտահոգող բան, կոնտակտեն մաշկաբանի հետ, հասկանան ինչքանով է դա խանգարում։ Այսինքն, եթե մարդը առողջ է, որևէ խնդիր չունի, այս պարագայում խնդիր չեք տեսնի։ Նայեք, մեր պրիմիտիվ միտք կա, չէ՞, գրեթե բոլոր բժիշկները, երբ որ իգական սեռի ներկայացուցիչին դեղ պիտի նշանակեն, մեր հարցն են, չէ՞, հրույցում կրծքով կերակրում կա, թե չէ։ Ինչի, որովհետև մենք փորձում ենք դրանով մեզ ապահովագրենք կնոջը եւ ենթադրվող պտղի առողջությունը, չէ՞։ Նու այդ պտի հասնի դա այն մակարդակին, որ յուրաքանչյուր այդ կոսմետոլոգիական միջամտությունից առաջ գոնե արդեն իսկ դուք ունեք ման ինչ-որ խնդիրներ։
Որովհետև վերջին հաշվով նույնիսկ եթե անձը տեղակել չի, որ ունի խնդիր, նույն այդ սեռական էսթետիկ միջամտությունները անողները պետք է գոնե նվազագույն գիտելիքներ ունենան, որ միջամտությունից առաջ եթե հասկանան այնտեղ ինչ-որ մի բան ինչի, մի հատ հորթակցեն։ Հավատացնում եմ ձեզ, որ աշխաբաններս բավականին շատ են, շատի մեջ որակով աշխաբաններն են, վստահեցնում եմ, որ շատ, հա, թե մեզանից մի քիչ ավելի բարձր սերունդի մեջ, թե մեր ես միջանկյալ սերունդներն էլ ինձ հիմա համարում, որտեղ դեռ ծեր չեմ համարում ինձ, բայց դեռ շատ երիտասարդ, ավաղ շատ երիտասարդ էլ չեմ, նո գալիս է հաջորդող Պակալենյան, եւ շատ այնս վստահաբար կարող եմ ասել, որ թե մեր սերունդի մեջ, թե ավակ սերունդի մեջ, թե այկող սերունդի մեջ բավականին որակով կադրեր ունենք։ Եվ վերջին հարցը, որ ինձ շատ հետաքրքիր է, օրինակ ծննդաբերությունից հետո, երբ որ բնական ճանապարհով ծննդաբերություն է եղել, այդ դեպքում էլ փոխվում է, չէ, այդտեղ սեռական օրգանների հատվածում ինչ-ինչ բաներ, արդյոք կանայք պետք է ծննդաբերությունից հետո այցելեն մաշկաբան, սեռավարակաբանին, հասկանալու համար այդ փոփոխությունները ինչքանով են լուրջ, եւ հնարավոր է արդյոք հավանական ինչ-որ բաներ այնտեղ։ Նայեք, իրականում ստեղ էլի գալիս ենք այն մտքին, որ գինեկոլոգը պետք է մեզ ուղղորդող մասնագետը լինի։ Այսինքն, եթե դա հետ ծննդաբերական, մենք գիտենք, որ հա, հղիության հսկողությունը, ծննդաբերությունը եւ վաղ հետ ծննդաբերական շրջանը, դա սուգուբը գինեկոլոգիական հարց է, մանկաբարձա գինեկոլոգիական։ Եվ չեմ կարծում, որ յուրաքանչյուր հղի ծննդկան ծննդաբերելուց ինչ ժամանակահատված հետո, ասեմ, պարտադիր պետք է այցելի մաշկաբանի, չէ, իհարկե։ Բայց տեսականորեն հնարավոր է ծննդաբերությունից հետո այդ փոփոխության արդյունքում ինչ-որ աշկախտ առաջանա։ Հնարավոր է, ամեն ինչ էլ հնարավոր է, բայց ստեղ էլի գալիս ենք այն մտքին, որ այդ ծննդկանը կամ ծննդաբերած կինը, հա, մաման ինքը չի հասկանալու, որ պետք է գնա մաշկաբանի մոտ, ինքը գնալու է գինեկոլոգի մոտ, գինեկոլոգը պետք է հասկանա այնտեղ գինեկոլոգիական խնդիրը, թե կարա լինի անոգենիտալ մաշկախտ, որ ուղղորդի դեպի մաշկաբան։ Հիմա այս մեր զրույցից հետո ես արդեն պատկերացնում եմ, ինչքան կինը ամեն լողանալուց, ամեն լոգանք ընդունելուց շատ ուրախadir զննելու սեռական օրգաններ են վախը սրտում, կարող է մի բան փոխվել։ Մի հատ sense միտքա, չէ, օրինակ նույն մարդկանց մեջ նստած է, չէ, որ պարբերաբար պետք է նայել, օրինակ, Բերանի լորձաթաղանթ, թե երբ որ մենք իրականացնում ենք Բերանի խորոչի հիգենը, մենք նայում ենք, չէ, մեր ատամներին, եթե նա ինչ որ փչացած բան ենք տենում, զանգում ենք ստոմատոլոգին։ Կանանց դեպքում ընդունված է, չէ, պարբերաբար կրծքի ինքնաշոշափումը, տարբեր sense դիրքում, պարկած դիրքում, կանգնած դիրքում, բայց մենք գիտենք, չէ, որքան ցավոտ եւ անուտ թեմա է հասարակ։ Հիմա նույն նույն հաջողությամբ, այո, ցավոտ է, իմաստը չի անում, իմաստը հավես չունի, այնուամենայնիվ ցավոք Հայաստանում եւ ամբողջ աշխարհում էլ այդպես, դա վարքագիծ է, որը որ չի փոխվում, միևնույն արձանագրվում են կրծքագեղձի չարորակ գոյացումներ բավականին ծանր փուլերում, բայց դա կարծես թե նստած է, չէ՞, մեր մոտ։ Գիտելիքի առումով պետք է հասնենք այդ մակարդակին, երբ որ մենք հասնենք այն մակարդակին, որ սեռական օրգանները, օրինակ զուտ պրիմիտիվ հիգենայի ընթացքում ոչ շատ բծախնդիր, բայց ուշադրության կարժանացնենք, մենք բաց չենք թողի այդ խնդիրները, կհասկանանք, որ այնտեղ կա խնդիր, կդիմենք մասնագետի, միջ մասնագիտական կապերը կձևավորվեն, ճիշտ ուղղորդումները կլինեն, պացիենտը կհասնի անհրաժեշտ բժշկին, արդյունքը կլինի, արդյունքում կունենանք մի քիչ բանը, process management-ային, ասեմ, բավարարված շահառու կողմեր։ Այ պետք է հասնենք նրան, որ նույն ձևի ուսումնասիրեն մարդիկ, ոչ մեն հիվանդագին աստիճանի, բայց նաև դրանց սեռական օրգանը, որտեղ հավատացնում եմ ձեզ, որ յուրաքանչյուր լոգանքի ընթացքում մենք բոլորս ուզենք թե չուզենք շփվում ենք մեր մարմնի բոլոր մասերի հետ։ Արտասովոր զննություն անցկացնել պետք չի կարծես ամեն անգամ։ Հա, պետք է լինել ուրախալի, ոնց որ մնացածը։ Եվ հաջորդ հարցը, նայեք, էլի ստեղ ունեմ մի հատ շատ լավ օրինակ ունեմ, ես բարբերաբար այդ օրինակը բերում ենք, որ բոլորս գիտենք, որ ծխելը վնաս է։ То есть գիտելիքի առումով, ինֆորմացիոն առումով բոլորիս հասանելի է դա։
Բայց մենք կկած ունենք։ Բայց չունենք վարկագծի փոխելու ցանկություն։ Եվ երբ որ մենք ունենանք, ես հույս ունեմ, որ ես այդ ժամանակ ընդհանի կլինեմ, կտեսնեմ այդ ամեն ինչը, երբ որ կունենանք գիտելիք եւ կձգտենք վարկագիծը փոխել։ Հիմա կան խնդիրներ, որ ունենք գիտելիք, վարկագիծը չի փոխվում, ցավոք կան նաեւ սֆերաներ, ոնց որ ձեր համար էր այսօր անոգենիտալ մաշկակների մասին խոսելը ինչ որ նոր բան, դա կլինի տենց առօրյա քննարկման ամենօրյա ոչ տարօրինակ թեմա, ինչքանով որ օրինակ չինեմ կրծքագերծնա կամ արգանդի պարանոցի քաղցկեղնա, հա յուրաչեք ապերնա, կլինի տենց ամենօրյա թեմա, կունենանք ինֆորմացիա, կսկսենք աշխատել վարկագծի վրա։ Այն մեսիջը, որը որ ուզում էի հասցնել տեղ, դա այն է, որ եթե մենք ունենք սեռական օրգանների շրջանում խնդիր, դա պարտադիր չի դիտարկվի սեռավարակ, որովհետև այստեղ կա ոչ միայն առողջական, այլ նաև հոգեբանական կողմը, ընտանիքում գժտություններ, շատ հաճախ պացիենտները հասնում են մեր մոտ, այն որ ցեցու ջարդերով, տարբեր ինչ-որ գժտություններ, արդյունքում պարզվում որ ընդեղ պրոստը խալա։ Իհարկե յատրոգենիան էլ կար, այսինքն բժշկի սխալ դիագնոզի արդյունքում էր ձևավորված խալը եւ պապիլոմավիրուսային գոյացությունը չտարբերելու արդյունքում, բայց կա նաեւ այդ կողմը, որին պետք է ուշադիր լինենք։ Ձեզ շատ շնորհակալ եմ այս ինֆորմատիվ զրույցի համար, Կարեն ջան, եւ շնորհակալ եմ հրավերի համար, որ ձեր պես բժիշկները, մասնագետները ավելի շատ կխոսեն ցավոտ եւ չի կարելի երբեմն տաբու թեմաների մասին, ու վերջապես մեր հասարակությունը կկրթվի, կունենանք կիրթ եւ իրազեկ հասարակություն, իսկ երբ դու իրազեկված ես, դու պաշտպանված ես։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Իմ հյուրը մաշկաբան, սեռավարակաբան Կարեն Վարդանյանն էր։ Հարմարավետ ինչպես տանը, ռով, մեզ վստահում են հաջողակ տղամարդիկ։ Մեր գինովցած զրույցներն ինչպես միշտ ամփոփում ենք հիշելով իմ սիրելի իտալացիներին, նրանք են ասում, որ տարիները սիրեկաններին եւ գինու բաժակները չեն հաշվում, ես էլ միշտ ավելացնում եմ, որ զրույցներն ավելի անկեղծ են դառնում հատկապես մեկ բաժակ գինուց հետո։ Չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յանի մալիքին, որպեսզի մշտապես կապի մեջ լինենք։ Դուք դիտում եք Wine Talks-ը, ես Մարինա Գրեգն եմ, ոչ թե հաջորդ գինոտ երեկո։